Բարև ձեզ, ազատության եթերը շարունակում է լուրերի թողարկումը։ Նախ տեղափոխվենք օպերային թատրոն, որտեղ ընթանում էր 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորների մանդատների հանձման արարողությունը։ Հեղափոխությամբ իշխանության եկած այս խորհրդարանն ըստ էության պատմական է, կազմում էլ հիմնականում երիտասարդներ, նոր դեմքեր, տասնամյակներ անց ազգային ժողովում չէ հանրապետականը, պատգամավոր չէ Գալուստ Սահակյանը, փոխարենը 3 խմբակցությամբ այս խորհրդարանը շատ 132 պատգամավոր ունի։ 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորի առաջին մանդատը տրամադրելու համար բեմ է հրավիրվում 2018 թվականի ազգային ժողովի արտահերթ ընտրությունների քվեարկությանը մասնակցած ամենատարեց ընտրող Բավական Փիլոյանը Սարահարթ համայնքից։ Ազգային ժողովի պատգամավորի մանդատ ստանալու համար բեմ է հրավիրվում Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավոր Գուրգեն Նիկոլի Բաղդասարյանը։ Ազգային ժողովի պատգամավորի մանդատ տրամադրելու համար բեմ է հրավիրվում Աբրահամյան Արշալույս Արարատի մարզի Ոսկեթափ համայնքից։ Արշալույսը իր ընտրական իրավունքը ձեռք է բերել 2018 թվականի դեկտեմբերի 9-ին։ Պատգամավորի մանդատ ստանալու համար բեմ է հրավիրվում Գևորգ Սամվելի Գորգիսյանը։ Ես պատասխանեցի բոլոր հարց, որևէ հարցի չեմ պատասխանելու այդ տիրույթին վերաբերող առաջիկա 1-2 օրերին Բարգավաճ Հայաստանի պաշտոնական, դա ձեզ է թվում ձգձգվում է առաջիկա 1-2 օրերին բոլոր հարցերի պատասխանը կշտանաք, շնորհակալ արդեն մեկնաբանեցի։ Կրկնեցի, որ տրամաբանական չի եւ համալրությունն ասում է, որ պետք է ընտրվի եւ հետեւաբար պետք է խորհրդանում ընտրվի եւ ոչ թե ՀՀԿ-ի ժամանակ պահպանված տրադիցիաները մենք շարունակենք պահպանել։ Ես այդպես եմ անկա, ես ակնարկեմ դա անկալել որպես։ Անգամ եթե նման որոշում կա, որի մասին օֆիցիալ չի հայտարարվել, դա էլի չի փոխում մեր որոշումը և մեր տրամադրվածությունն այն առումով, որ ընդդիմադիր փոխոստնակի մեր տեխնացուն ավելի լավ տեխնացու է և բնականաբար ավելի լավ կլինի ընդդիմադիր փոխոստնակ։ Ոչ։ Մենք կուլիսների հետևում որևէ բան չենք պայմանավորվում որևէ մեկի հետ։ Դա նշանակում է, որ ցանկացած քաղաքական ուժ, եթե ընտրությունների արդյունքներով չի դարձել իշխանություն, շարունակում է ձգտել իշխանության։ Դա երբ կլինի, բնականաբար հաջորդ ընտրությունների նույնիսկ կփորձենք ձգտել, եւ որքան շատ մանդատ, այնքան շատ իշխանություն։ Եվ հետեւաբար անտրամաբանական կլիներ, կամ ասում են տարակուսանքի առաջացրած այդ հարցը, անտրամաբանական կլիներ, եթե ես ասեի, մենք ընդդիմություն ենք եւ միշտ պատրաստվում ենք մնալ ընդդիմություն։ Այսինքն ցանկացած ընդդիմություն ձգտում է դառնալ իշխանություն, կամ թեկուս իշխանական լծակներ ստանալ, որի ծրագրերը կյանքի կոչի։ Իսկ ինչի համար ամտել քաղաքականություն, ինչի համար կա քաղաքականության մեջ, որպեսզի իր ծրագրերը կյանքի կոչի, իր մոտեցումները, իր գաղափարը, իր տեսլականը իրագործի։ Սրա մասին է խոսքը դեմ։ Ուրեմն 6-րդ հանձնաժողովը ըստ Դոնթի Բանաձևի մեր հերթական հանձնաժողովն է, կտեսնենք առաջին հանձնաժողովները, որոնք են ընտրվել, մնացածներից կընտրենք 6-րդ հանձնաժողովը,
որպես մեր ներկայացուցիչի նախագահության հանձնաժողով։ Երկու բան պետք է չշփոթել իմ կարծիքով իրար հետ։ Նախ Ինքայլը Դաշինքը, որի առանցքում է քաղաքացական պայմանագիր կուսակցությունը, նախկինում ինչպես ունեցել է իր ներքին մեծ լայն ժողովրդավարությունը, քննադատությունը, քննարկումները, այնպես էլ շարունակելու է ունենալ նաև Ինքայլը Դաշինք խմբակցության ֆորմատով եւ Երևանի ավականում եւ խորհրդարանում։ Եվ այստեղ կարող են լինել, ինչու՞ չէ, առաջարկներ, որոնք կարող են օրինակ գալ գործադիրից եւ լրջորեն վերանայվել, հրամշակվել կամ նույնիսկ մերժվել, ասենք օրինակ խմբակցության կողմից, ես այդպեսի բաներ հավանական համարում եմ։ Եվ բայց պետք չի մոռանալ, որ այս խմբակցությունը կառավարության հենարանն է եւ քաղաքական ուժը, որը ձևավորում է այդ կառավարությունը, այստեղ այսինքն պետք է չեզրույթները չշփոթել։ Ֆորմալ, օֆիցիալ պաշտոնական ընդդիմություն, իհարկե, Ինքայլը Դաշինքը, Ինքայլը խմբակցությունը չի կարող լինել կառավարությանը, դա նոնսենս է, ուղղակի ինստիտուցիոնալ, քաղաքագիտական, իրավաբանական նոնսենս է։ Եվ ազգային ժողովի փոխնախագաների հետ կապված որոշում ունեք, ինչպես է քվեարկել, որտեվ որոշիչ դեր ունի Ինքայլը Դաշինքի փոփոխ։ Այո, ես քիչ առաջ ասեցի այդ մասին։ Այո։ Մենք բնականաբար քվեարկելու ենք մեր տեխնացուների օգտին, դուք նկատի ունեք ընդդիմադիր տեխնացուի։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ իրավունք չունենք խախտել ժողովրդի քվեարկությամբ որոշված համամասնությունը եւ խառնվել, այսպես ասած, պայմանական ասած, ընդդիմության գործերի մեջ եւ մեր քվեարկությամբ որոշել որևէ սիրելի ընդդիմություն, հա, էլի եթե տերմինը կիրառել է։ Լուսավոր Հայաստանի ձեր գործընկեր։ Դրանց ովքեր առավել մեծ մանդատային խոշոր ֆրակցիա ներկայացուցիչ։ Շգոհություններ էին հայտնել ձեր գործընկերներ Լուսավոր Հայաստան։ Կլինի, իհարկե։ Բարձի։ Մեր թող ինչու՞ չէ, նաև երկու փոխնախագահին ընդդիմադիր ասելու հնարավոր է տարբերակը փոփոխություն։ Ես կարող եմ ասել, որ ես հասկանում եմ Էդմոն Մարուկյանի առաջարկը եւ մղումները եւ տրամաբանական եմ համարում։ Բնականաբար Լուսավոր Հայաստանի խմբակցության ենթադրյալ ղեկավարը, իմ շատ սիրելի գործընկերը, պիտի այդպիսի առաջարկ ունեց։ Ավելի վաղ հայտարարել էի, բնականաբար Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ազգային ժողովի նախագահի տեղակալի տեխնացություն առաջադրելու է, որպես խորհրդարանում ներկայացված մեծությամբ երկրորդ քաղաքական ուժ եւ ամենամեծ ընդդիմադիր խմբակցություն, առաջիկա օրերին արդեն մեր տեխնացուի անունը կհրապարակենք։ Մեր բազմաթիվ այլ գործընկերների անուններ եւս շրջանառվում են այս օրերին, ինչպես Վահեն Ֆիայջանի, Նաիրա Զոհրաբյանի, Արթուր Գրիգորյանի, Միքայել Մելքմյանի եւ մի քանի այլ գործընկերների անուններ, ընդհանրապես պետք է զինվել համբերությամբ, սպասել փոքրինչ եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, քաղաքական խորհուրդը, բոլոր այդ թե ով ինչ պաշտոն է զբաղեցնելու եւ խմբակցության քարտուղար եւ հանձնաժողովների նախագահներ, երբ որ արդեն կլինի որոշակիություն, ինչպես նաեւ փոխնախագահը, մի խոսքով այդ ամեն ինչի մասին ավելի ուշ մենք քաղաքորդի հայտարարությամբ հանդես կգանք։ Որոշումներ կան, սակայն դրանց մասին կհայտարարվի ավելի ուշ։ Շնորհակալություն Պարոն Ծառուկյան, այսօր չի մասնակցելու, ոչ։ Ավելի վաղ պլանավորված այսպես միջոցառումներ ունենք մենք։ Սա կարող ենք դիտարկել, որ պարզապես Պարոն Ծառուկյանը զբաղվածության պատճառով այսօր չի կարող մասնակցել։ Ծառուկյանը շարունակելու է այս խորհրդանում եւս այդքան բացակայությունը։ Ահին հավանականությունների տեսությունով չենք առաջնորդվում, ամսի 14-ին կմեկնարկի խորհրդարանը 7-րդ գումարման իր աշխատանքները եւ մնացած ամեն ինչի մասին կխոսենք ըստ իրադարձությունների զարգացման։ Ինձ ներեցեք, Էդուարդ Բաբայանը 7000-ից ավելի ձայն է վստահության քվե ստացել իր այսպես Կոտայքի մարզի բնակիչներից։ Կարծում եմ, որ Էդուարդ Բաբայանին պետք է դիտարկել այլևս այս հարթությունում։ Շնորհակալություն, ներեցեք, ես իսկապես, այո, չէինք անում միասին, որոշված էր իսկականը։ Նման հարցերը այսպես քաղաքական որոշումներ չեն դրանք։ Ավարտվում են այս կազմով կառավարության լիազորությունները, ամենայն հավանականությամբ արդեն երկու շաբթի Նիկոլ Փաշինյանը կնշանակվի վարչապետ եւ կսկսի նոր ապարատի կազմավորումը, բայց մինչեւ դա նաեւ որոշ նախարարություններ կկրճատվեն, կմիավորվեն օպտիմալացման այս ծրագիրը, հնարավոր է սոցիալական դժգոհություն առաջացնի, եթե պետական աշխատողներին կառավարությունն անգործ թողնի։
Կառավարության կազմի փոփոխության եւ նախարարությունների թվի կրճատման նպատակը պետական մարմինների գործնեության արդյունավետության բարձրացումն է։ Գործադիրի այս տարվա առաջին նիստում հայտարարեց վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Դուք գիտեք, որ ազգային ժողովի ընտրություններում նախընտրական քարոզարշավի ընթացքում մենք նախընտրական խոստում ենք տվել, որ կառավարության կազմը կառուցվածքը պիտի փոխվի եւ նախարարությունների թիվը պիտի կրճատվի եւ մենք անշեղ պետք է գնանք այդ ճանապարով։ Ես ուզում եմ ուղղակի արձանագրել հետեւյալը, որ այս պրոցեսի իմաստը եւ նպատակը ամենևին էլ, այսպես ասած, փոխխնայելը չէ։ Այստեղ նպատակը շատ ավելի կարևոր է՝ բարձրացնել կառավարության եւ պետական կառավարման մարմինների արդյունավետությունը, սա թերևս միակ նպատակն է։ Փաշինյանի խոսքից պարզ դարձավ, որ կառավարության կազմի ու կառուցվածքի վերաբերյալ վերջնական որոշում փաստորեն դեռ չկա։ Մենք կառավարությունում մի քանի քննարկումներ ենք ունեցել այս թեմայով, տարբեր ֆորմատներով, 2 օր առաջ նույնիսկ ամբողջ կառավարության ֆորմատով, եւ դեռ ելի քննարկումներ կունենանք։ Եվ իհարկե մենք համոզված ենք, որ պետք է շարժվել այս ճանապարհով, եւ ըստ էության Հայաստանի քաղաքացիներից ստացել ենք այդ մանդատը, եւ այս ընթացքում մենք իհարկե կլսենք բոլոր տեսակետները հնարավոր կոնֆիգուրացիաների մասին եւ կկայացնենք առավել բալանսավորված որոշում։ Կառավարության շահագրգիր գերատեսչություններին արդեն ուղարկվել է կառավարության կառուցվածքի եւ գործնեության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, ըստ որի կառավարության կազմից դուրս է գալիս առաջին փոխվարչապետի պաշտոնը, որը 2018 թվականի փոփոխությունների արդյունքում ներդրվել էր ըստ ընդդիմադիրների հատուկ Կարեն Կարապետյանի համար։ Նախարարությունների թիվը կրճատված է 5-ով, դառնալով 12-ս։ Լուծարվում է Սփյուռքի նախարարությունը, մշակույթի եւ սպորտի ու երիտասարդության հարցերի նախարարությունները միանում են կրթության եւ գիտության նախարարությանը, էներգետիկայի նախարարությունը միանում է տարածքային կառավարման նախարարությանը, գյուղատնտեսության նախարարությունը միանում է տնտեսական զարգացման նախարարությանը, իսկ տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը փոխվում է տեխնոլոգիաների եւ ռազմաարդյունաբերության նախարարության։ Թեև ինչպես այսօր լրագրողներին ասաց տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանը, իշխանությունները հակված են դուրս թողնել ռազմաարդյունաբերություն բառը, որպեսզի միջազգային գործընկերների հետ աշխատանքի ժամանակ խոչընդոտներ չառաջանան, իսկ նախարարությունն էլ կոչելու են բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարություն։ Եթե վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Facebook-ում գրառում է արել, թե ի հեճուկս կանխատեսումների, որ 2018-ին կարձանագրվի 3, նույնիսկ 3.5-ից 4% գնաճ, 2018-ի գնաճը կազմել է 1.8%։ Իհարկե, մի պահ գնաճի վարկագիծը իրոք մտահոգիչ էր, բայց կառավարությունը եւ կենտրոնական բանկը կարողացան հասնել գնաճի զսպմանը, Facebook-ում գրել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Նոր զարգացում Ռոբերտ Քոչարյանի գործով, մարտի 1-ի քրեական գործով մեղադրյալ երկրորդ նախագահը պահանջում է իրեն նորից ազատ արձակել, բայց այսօր բավարարվել է դատախազության միջնորդությունը, ինքնաբացարք է հայտնել դատավորը, պատճառների մասին միայն մամուլի տեղեկություններ են, իսկ մեղադրյալ Քոչարյանը կշարունակի մնալ բանտախցում։ Դատավորը ինքնաբացարք է հայտնել, հիմնավորումները հայտնի չի, այսօրվա օրվա ավարտին որոշումը ըստ դատարանի կհայտնեն, կհանձնեն, որից հետո կկարողանան գնահատական տալ։ Դուք ինչպես եք գնահատում դատարանի որոշումը։ Իմ կարծիքով արդարադատությունը իրականացնելուց խուսափելու մասին է խոսքը գնում, որովհետև որևէ նոր բան, ինչը երեք հնչեցվել է, չկար, եւ ինձ բոլոր հանգամանքները ինչ որ երեք հնչեցվել են, հայտնի էր դատարանին ամսի դերևս միջնորդությունը տալու ժամանակ, հետո ամսի 28-ին քննության ժամանակ, եւ համապատասխանաբար, եթե դատարանը գտնում էր, որ դրանք ինչ որ ձեւով խոչընդոտում են իր անկախությունը եւ դա կարող է անաչառ դիտորդի մոտ առաջացնել ինչ որ խնդիրներ, ինքը կարող էր ամսի 26-ին, հետո 28-ին ինքնաբացարք հայտնել եւ չհետաձգել մինչեւ այսօր։ Ձեր գործընկերն ասաց, որ ժամանակի նկատմամբ շռայլ է գտնվում դատարանը, այսինքն դուք եւս կարծում եք, որ սա միտումնավոր ձգձգվում է։ Ակնհայտորեն մենք տեսնում ենք, գտնում եմ արդարադատությունը իրականացնելու խուսափելու դեպք, երբ որ դատարանը
ստանում է միջնորդություն, միջնորդությունը վարույթ է ընդունում, վարույթ ընդունելուց հետո քննում է, քննությունը դնում է ամսի 28-ին, այսինքն վերջին աշխատանքային օրը, ամսի 28-ին քննությունից հետո ինքնաբացառ հայտնելու ցանկության պատրվակով հետազոտում է մինչև ոչ թե ամսի 8, ամսի 9-ը, երբ որ ամսի 8-ը աշխատանքային է, ամսի 9-ին հայտնվում է ինքնաբացառքի միջնորդություն, որում որևէ նոր հանգամանք, ինչը հայտնված չէր ամսի 28-ում չկար, այսինքն ընդհանրապես դա ձևակերպված է թղթի միջով, եւ որին դատարանը ինքնաբացառք է հայտնում, այն դեպքում, երբ որ քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է, որ եթե նույնիսկ կարող է լինել ինքնաբացառքի որոշակի հիմքեր, բայց ինքնաբացառքը կառաջացնի բացասական հետևանքներ, տվյալ դեպքում անձի ազատության մնալու ձևով, ապա դատավորը պարտավոր չէ ինքնաբացառք հայտնել եւ պետք է գործը շարունակել։ Այն դեպքում, երբ որ պետք է հաշվի առնենք, որ պաշտպանական կողմը գտնում էր, որ կարող է գործը շարունակվել, ոչ թե նրանից, որ մենք շատ ժողովրդանիկ ենք, ինչ որ դատավորի կամ ոչ դատավորի, մեր համար դատավորը դատավոր է եւ կարիք կար, որ գործը քնվեր եւ ունենանք որոշում։ Միջազգային լրահոսից տապալվել են Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի եւ դեմոկրատների բանակցությունները, ինտրիգը հատկապես երկրի բյուջեի շուրջ է, առանց կոնսենսուսի պետական գանձապետարանում կարող է սառեցում լինել։ ԱՄՆ-ի բյուջեի հաստատման հարցով նախագահ Դոնալդ Թրամփի եւ դեմոկրատների առաջնորդների բանակցությունները շատ կարճ է տևել։ Լուրերում նույնիսկ նշվում է, որ այն ավարտվել է դեռ չսկսված։ Թրամփը ընդհատել է բանակցությունները եւ դուրս եկել սենյակից։ Ավելի ուշ այդ հանդիպան մասին Թրամփը Թվիտերի իր էջում գրել էր, որ դա ժամանակի անտեղի վատնում էր։ Ես հարցրեցի, թե արդյոք պատրաստ են հաստատելու սահմանային անվտանգությունը ներառյալ պատի կառուցումը, նենսին ասաց ոչ, ես ասացի ցտեսություն, այլևս քննարկելու բան չկա, գրել է Թրամփը։ Դոնալդ Թրամփը երեք կոնգրես էր եկել բանակցելու ներկայացուցիչների տան նախագահ Նենսի Փելոսի եւ Սենատի փոքրամասնության ղեկավար Չակ Շումերի հետ։ Հանդիպման մանրամասները լրագրողներին ներկայացրել է նաեւ Չակ Շումերը, գրեթե նույնությամբ նկարագրելով այն իրավիճակը, ինչ Թվիթերում գրել էր Թրամփը։ He asked Speaker Pelosi, "Will you agree to my wall?" She said no. Մենք կրկինականատես դարձանք նախագահի զայրույթի հերթական պորտկմանը, երբ նա չի կարողանում հասնել իր ցանկացած արդյունքին, ասել է Չակ Շումերը։ He couldn't get his way and he just walked out of the meeting. Մեքսիկայի սահմանին պատկառուցելու վիճաբանությունում դեմոկրատները նաև հիշեցնում են, որ նախընտրական շրջանում Թրամփը խոստանում էր պատի կառուցման ծախսերը դնել Մեքսիկայի վրա, սակայն հիմա գումարները պահանջում է ԱՄՆ-ի բյուջեից։ Սահմանային պատի ֆինանսավորման տարաձայնությունների պատճառով ԱՄՆ-ի 2019-ի բյուջեն չի հաստատվում, որի պատճառով կառավարությունը արդեն 20 օր մասնակի դադարեցրել է աշխատանքը։ Սա ԱՄՆ-ի պատմության մեջ իր երկարատևությամբ երկրորդ շատդաունն է։ Եթե իրավիճակը չփոխվի, պետական ծառայողները հնարավոր է առաջին օրերին աշխատավարձ չստանան։ Դեմոկրատների հետ հանդիպան նախորդին Դոնալդ Թրամփը իր նախագահության ընթացքում առաջին անգամ հեռուստաուղերձով դիմել էր ամերիկացիներին, հիմնական շեշտադրումները դնելով անօրինական ներգաղթը կանխելու անհրաժեշտության վրա։ Նա նշել էր, որ ապորինի ներգաղթը մարդասիրական աղետ է դարձել Միացյալ Նահանգների համար եւ պնդել Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման անհրաժեշտությունը։ Թրամփը պատի կառուցման համար մոտավորապես 6 միլիարդ դոլար է պահանջում, դեմոկրատները համաձայն են սահմանների պաշտպանությանը հատկացնել շուրջ 1.5 միլիարդ դոլար, բայց ոչ պատի կառուցման համար։ Մի տարբերակ կա, որը Թրամփին թույլ կտա շրջանցելով կոնգրեսը ֆինանսավորել պատի կառուցումը, դա արտակարգ դրություն հայտարարելն է։ Պատասխանելով լրագրողների հարցին, թե ինչու նա այդ քայլին չի դիմում, Թրամփն ասել է. Որովհետև կարծում եմ մենք հնարավոր է համաձայնության հասնենք, եթե ոչ, ես արտակարգ դրություն հայտարարելու բացարձակ իրավունք ունեմ, եթե կամենամ։ Ասել է ԱՄՆ-ի նախագահը։ Այսօր նախատեսված է Դոնալդ Թրամփի այցը ԱՄՆ-Մեքսիկա սահմանային գոտի։ Եվ ամփոփ տեսաշարով օրվա միջազգային մյուս լուրերը։ Ադրբեջանցի հետաքննող լրագրող Ալիևի ընտանիքի կոռուպցիոն գործարքների մասին բազմաթիվ աղմկարույց հրապարակումներով հայտնի Խադիջա Իսմայլովան այսօր Եվրոպական դատարանում երկրորդ հաղթանակն է տարել Ադրբեջանի կառավարության դեմ։ Ստրասբուրգյան դատարանն արձանագրել է, որ ադրբեջանցի իրավապահները արդյունավետ հետաքննություն չեն իրականացրել լրագրողի անձնական կյանքի նկատմամբ կատարված ոտնձգության գործով և պարտավորեցրել 15,000 եվրո վճարել որպես փոխհատուցում։ 2012-ին, երբ Իսմայլովան սկսել էր հոդվածներ հրապարակել
Ել Ադրբեջանում տարածված կոռուպցիայի եւ Պաշտոնյաների կարողությունների մասին անհայտանձինք անանուն նամակով սպառնացել էին նրան վարկաբեկող նյութեր տարածել, եթե հետաքննությունը չավարտի։ Լրագրողը մերժել էր, ինչից հետո համացանցում հրապարակվել էին Իսմայիլովայի ննջասենյակում կատարված լուսանկարներ եւ տեսանյութեր։ Միացյալ Նահանգների նախագահն ընդհատել է բյուջեի հաստատման հարցով դեմոկրատների հետ սկսված բանակցությունները։ Հանդիպման մեկնարկից քիչ անց Դոնալդ Թրամփը դուրս է եկել սենյակից ժամանակի լիակատար կորուստ որակելով հանդիպումը։ Ավելի ուշ Սպիտակ տան ղեկավարը Twitter-ում պատմել է, երբ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին մերժել է ֆինանսավորել Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցումը, ինքը հրաժեշտ է տվել դեմոկրատներին ընդգծելով՝ «Մենք այլևս քննարկելու բան չունենք»։ Դեմոկրատական ճամբարի ներկայացուցիչները իրենց հերթին պնդել են, թե ականատեսեն դարձել նախագահի զայրույթի հերթական պորտկմանը, երբ նա չի հասել իր ցանկացած արդյունքին։ Նախորդին Դոնալդ Թրամփը իր ընտրությունից հետո առաջին անգամ տեսահողերով դիմել էր ամերիկացիներին եւ պնդել, թե ապօրինի ներգաղթը մարդասիրական աղետ է դարձել նահանգների համար։ Բյուջեի հարցով խորացող այս տարաձայնությունների պատճառով նահանգների կառավարությունը 19-րդ օրն է մասնակի դադարեցրել է աշխատանքը։ Պաշտոնական Անկարան այսօր վերստին ընդդիմացել է Սիրիայի քրդերի անվտանգությունը երաշխավորելու Վաշինգտոնի պահանջին եւ պնդել, թե չի պատրաստվում այս հարցը համաձայնեցնել նահանգների հետ։ Եթե ամերիկյան զորքի դուրսբերումը Սիրիայից հետաձգվի ծաղելի պատճառաբանություններով, թե իբր թուրքերը կոտորում են քրդերին, ինչը իրականությունը չի արտացոլում, մենք միևնույնն է կիրագործենք մեր ծրագիրը, թուրքական ՆՏՎ-ին ասել է արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Հայտարարությունից օրեր առաջ շաբաթվա սկզբին Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը նախապայման էր առաջադրել Թուրքիային եւ հայտարարել, ամերիկյան զորքը Սիրիայից դուրս կբերվի այն ժամանակ, երբ Անկարան կերաշխավորի քրդերի անվտանգությունը։ Անկարան հրաժարվում է նման երաշխիքներ տալ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն հանդիպել է Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթա Ալ-Սիսիին մերձավոր արևելյան շրջագայության ընթացքում, որտեղ նահանգները փորձում է ստանալ արաբ դաշնակիցների աջակցությունը Սիրիայից զորքերը դուրս բերելու ծրագրին։ Կահիրը ժամանելուց առաջ նախորդին Պոմպեոն անակնկալ այցով մեկնել էր Իրաք եւ հանդիպել Բաղդադի ուտեղի քրդական ինքնավարության առաջնորդների հետ։ Եգիպտոսում նախատեսված բանակցություններից հետո էլ նա կմեկնի Հորդանան, Քաթար, Արաբական Էմիրություններ, Քուվեյթ եւ Օման։ Այցը մեկնարկել է Այս ամերիկացի շուրջ 2000 զինվորներին դուրս բերելու նախագահ Թրամփի անակնկալ որոշումից հետո, որը քննադատության է արժանացել թե երկրի ներսում, թե դաշնակիցների շրջանում։ Շարունակ եք հետևել Ազատության հեռարձակմանը, լրատվական թողարկումը եթեր կվերադառնա ժամը 18-ին։